Արդեն մի քանի օր է համացանցում ակտիվորեն քննարկվում է դերասանուհի Անահիտ Կիրակոսյանի հանկարծակի լուրն այն մասին, որ վերջինս ամուսնալուծվել է։ Բանն այնն է, որ Անահիտն ինստագրամյան հարթակում հանդես եկավ հրապարակումով նշելով, որ ինքն ու ամուսինը այլևս դադարել են միմյանց հետ լինել ամուսիններ, սակայն շարունակում են լինել 4 երեխաների ծնողներ։ Այս լուրն իսկական իրարանցում էր առաջացրել համացանցում, մարդիկ հիշում էին, թե ինչպիսի կին էր Անահիտ Կիրակոսյանն իր ամուսնու համար, երբ երիտասարդ տարիքում հանձն առավ 2 երեխաների ծնողներ դառնալու, եւ այդպես նրանք ստեղծեցին իրենց ընտանիքը։ Այսօր սակայն զույգն այլևս միասին չէ։ Անահիտ Կիրակոսյանն ինստագրամյան հարթակում պարբերաբար հրապարակումների տեսքով է հանդես գալիս։ Այսօր նկարահանման հրապարակից կադրեր է հրապարակել, որոնք տարածվել են համացանցով մեջ։ Շատերը նշում են, որ Անահիտ Կիրակոսյանն ամուսնալուծության մասին հայտնելուց հետո հյուծված տեսք ունի, հալու-մաշ եղած է, շատերն էլ շտապում են փաստել, որ այս ամենը պարզապես նկարահանման հրապարակից արված կադրեր են եւ Անահիտի հետ ամեն բան լավ է։ Հիշեցնենք, որ այսօր տեղեկացրել էինք։ Այսօր դերասանուհին ինստագրամյան հարթակում կիսվել է իր ավագ դստեր լուսանկարներով եւ այդպիսով շնորհավորելով նրա ծննդյան տարեդարձը։ Ծնունդդ շնորհավոր Լաուրաս, արդեն կրկնակի մամա, 24 դարձեր, անհավատալի է։ Տարիներն արագ են սլանում, նշել է Անահիտ Կիրակոսյանն այդպիսով նաև փաստելով, որ իր եւ իր դուստրերի միջև հարաբերությունները շարունակում են իդեալական մնալ եւ կապ չունի, որ ինքն ու ամուսինը այլևս որպես ամուսիններ դադարել են միմյանց հետ լինել։ Հիշեցնենք, որ ավելի վաղ ներկայացրել էինք։ Դերասանուհի Անահիտ Կիրակոսյանն ինստագրամյան էջում տարածել է տեսանյութ եւ դրան գցել Մայր Թերեզիայի խոսքերը։ Մարդիկ լինում են անհասկացող, անհեթեթ ու եսասեր, միևնույն է ներեք նրանց, եթե դուք բարություն եք արել, սակայն մարդիկ մեղադրել են ձեզ, թե ծածուկ հետամուտ եք եղել անձնական շահին, միևնույն է, բարություն գործեք, եթե դուք հաջողության եք հասել, ապա կարող են հայտնվել բազմաթիվ թվացյալ ընկերներ եւ իսկական թշնամիներ, միևնույն է, հասեք հաջողության։ Եթե դուք ազնիվ եք ու անկեղծ, ապա մարդիկ կխաբեն ձեզ, միևնույն է, եղեք ազնիվ եւ անկեղծ։ Այնինչ կառուցել եք տարիներով, կարող է ավերվել մեկ ակնթարթում, միևնույն է, շարունակեք կառուցել։ Եթե դուք ձեռք եք բերել անխռով երջանկություն, ապա ձեզ կնախանձեն, միևնույն է, եղեք երջանիկ, բարիքը, որ արարել եք այսօր, վաղը մարդիկ մոռացության կմատնեն, միևնույն է, բարիք արարեք։ Կիսեցեք մարդկանց հետ ձեր ունեցածի լավագույն բաժինը եւ նրանց դա երբեք չի բավականացնի, բայց եւ այնպես շարունակեք կիսել մարդկանց հետ ձեր ունեցածի լավագույն բաժինը։ Վերջի վերջո դուք կհամոզվեք, որ այդ ամենը եղել է Աստծո եւ ձեր միջև եւ ոչ երբեք ձեր եւ նրանց միջև։ Էական չէ, թե ով եւ ինչ է խոսում ձեր մասին, ընդունեք այդ ամենը ժպիտով ու շարունակեք ձեր գործը, աղոթեք միաբան եւ եղեք միության մեջ։ Նշենք նաև, որ օրեր առաջ Անահիտ Կիրակոսյանը տարածել էր հաղորդագրություն այն մասին, որ ինքն ու ամուսինը այլևս միասին չեն։ Նշենք նաև, որ շատերի խոսքով այս կերպ դերասանուհին կարծես ակնարկում է նախկին ամուսնուն։ Անահիտ Կիրակոսյանը վերջին տարիներին նաև զբաղվում է բարեգործությամբ, նա իր ինստագրամյան հարթակում ներկայացնում է տարբեր մարդկանց, ովքեր ունեն աջակցության կարիք, ովքեր ունեն առողջական խնդիրներ եւ իր հանդիսատեսին ներկայացնում է տվյալ մարդկանց ու խնդրում աջակցել, օգնել, որպեսզի տվյալ մարդիկ դուրս գան անելանելի իրավիճակից։ Շատ ու շատ մարդիկ են բուժվել Անահիտ Կիրակոսյանի եւ իր երկրպագուների փոխանցած գումարների եւ օգնության շնորհիվ։ Այսօր եւս դերասանուհին ինստագրամյան հարթակում հուզիչ հրապարակում է արել։ Բանն այն է, որ ստամոքսի քաղցկեղ է հայտնաբերվել Անահիտ Կիրակոսյանի ընկերներից մեկի, դերասան Պետրոս Սաֆարյանի մոտ։ Անահիտ Կիրակոսյանը հուզված է, նա իր խոսքում չի կարողանում թաքցնել արցունքները ու խնդրում է իր հետևորդներին միանալ, որպեսզի օգնել Պետրոսին հաղթահարել ստամոքսի քաղցկեղը։ Անահիտ Կիրակոսյանը դիմել է իր հետևորդներին նշելով, որ եթե 4000 հետևորդ ընդամենը 1000-ական դրամ փոխանցեն, հնարավոր կլինի Պետրոսի բուժման առաջին փուլը հաղթահարել։ Ինչպես դերասանուհին է նշում, երկարատև բուժում է պահանջվում, սակայն սկզբնական փուլում կարելի է ինչ-որ չափով օգնել, հավաքելով նշված գումարը։ Ներկայացնում ենք դերասանուհու խոսքը առանց մեկնաբանության։ Բարի երեկո իմ շատ սիրելի հետևորդներ, ներողություն եմ խնդրում, որ այս ուշ ժամին եմ այսպիսի հարցով դիմում, ուղղակի հրատապ է։ Շատ դժվար եմ հիմա խոսում, որովհետև հենց նոր տեղեկացա, որ իմ լավ գործընկեր Պետրոս Սաֆարյանի մոտ
հայտնաբերվել է ստամոքսի քաղցկեղ։ Անհրաժեշտ են շատ մեծ գումարներ բուժման համար, ովքեր չգիտեն կամ չեն հիշում, Պետրոսի հետ մենք խաղացել ենք անցյալի ստվերներում, ես Իզանեի, ինքը Ազատը, և Պետրոսը շատ տաղանդավոր պարուսույց է, փայլուն պարող, մեր շանթի նախագծերում եղել է Պարիժ թե կարող ես-ում, եղել է պարահանդեսում, պարահանդես 1, 2, 3 բազմաթիվ զույգերով հրաշալի ֆանտաստիկ ելույթներ է ունեցել, անպայման հաջորդիվ իմ կիսատ մնաց խոսքս, ես հիմա կտեղադրեմ Պետրոսի իդրամը այստեղ, ես քիչ առաջ եմ իր հետ խոսել, ինքը ասաց, որ շատ մեծ գումարների մասին է խոսքը, բայց գոնե նախնական, եկեք փորձենք օգնել, նախնական մոտ 4 միլիոն դրամ, իսկ դա նշանակում է, որ եթե իմ հետևորդներից 4000 մարդ փոխանցի 1000 դրամ, գոնե նախնական գումարը մենք կունենանք։ Ուղղակի շատ եմ խնդրում իմ հետևորդներին անտարբեր չանցնել, ընդամենը 1000 դրամ դարձեք այդ 4000-ից մեկը, ու նաև կոչ եմ անում իմ բոլոր գործընկերներին, ովքեր առհասարակ աշխատել են Պետրոսի հետ ու ճանաչում են իրեն, խնդրում եմ տարածեք իր իդրամը, հաշվեհամարները, քարտի թվերը, որովհետև միասին մենք կարող ենք շատ բան փոխել, տեղադրում եմ բոլոր տվյալները։ Տեղադրում եմ նաև այստեղ Պետրոսի անձամբ հաշվեհամարը, բանկային և քարտի թվերը։ Շատ եմ խնդրում, եկեք ակտիվ լինենք ու փոխանցում կատարենք ու լինենք Պետրոսի կողքին։ Պետրոսը այնքան ուժեղ մարդ է, ես իրեն ճանաչելով կարող եմ ասել, որ ամեն ինչ հաղթահարելի է, ուղղակի պետք է մենք էլ օգնենք ու իր կողքին լինենք։